Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի ներկաներ, թույլ տվեք ելույթը սկսել այն հարցադրումով, որն ուղեցի ճանապարհային ոստիկանության պետին։ Իհարկե, պարոն Կարապետյան, շնորհակալ եմ ձեր ազնիվ պատասխանի համար, սակայն ցավոք հարցս մնաց անպատասխան, բայց շնորհակալ եմ, որ ազնվորեն ասեցիք, որ այս պահին չունենք տվյալներ, թե ի վերջո Հայաստանի Հանրապետությունում քանի տոկոս ճանապարհային ծածկույթ ունենք այն չափանիշներով, որը գործող օրենքն է պահանջում, հուսամ, որ գոնե իմ գրավոր հարցադրման ժամանակ այդ պատասխանը կգտնվի։ Իսկ մինչ այդ ասեմ, որ մասնագետները պնդում են, որ Հայաստանի Հանրապետությունը ապահովում է օրենքից բխող ավտոմոբիլային ճանապարհների ընդամենը մոտ 17%-ը։ Եվ քանի որ եսի պաշտոն է, պաշտոնական տեղեկատվություն չունեմ, պետք է վստահեմ մասնագետների պնդումներին։ Եվ թույլ տվեք ասել, որ կարծում եմ առնվազն ազնիվ չէ 17% ճանապարհային ծածկույթ ապահովող երկրում գնալ մի ռեֆորմի, խոսքը բնականաբար բալային համակարգի ներդրման մասին է, չներկայացնելով նույնիսկ, թե արդյոք մեր երկիրը ունի հստակ ժամանակացույց, տեսանելի ապագայում կկարողանա գոնե ապահովել այդ ծածկույթի 45-50%-ը։ Ինչու եմ ասում 45-50%, որովհետև այն երկրները, որոնք անցում են կատարել բալային համակարգի, այս անհրաժեշտ տարական պայմանները ապահովելուց հետո են միայն անցել։ Չնայած այս պահին չգիտեմ էլ, որքանով է տեղին խոսել տեսանելի ապագայի մասին, երբ անգամ կարծես թե ներկան վերլուծված չէ։ Կցանկանայի հստակ շեշտել այն հանգամանքը, որի մասին խոսեց նաև Տիկին Զորաբյանը, պարոն Գորգիսյանը եւ վստահ եմ դեռ շատերը, որ ոչ ոք չի կարող կողմ լինել ամենաթողությանը։ Ինչ է կարծում եք, մեր խմբակցության պատգամավորները կամ ես ինքս կարող եմ դեմ լինել գործող օրենքի խստացմանը, որը տարեսկզբից հստակ վարորդական իրավունքից զրկել է այն վարորդներին, որոնք վարել են առանց պետհամարանիշների, ովքեր վարել են կրկնակի ոչ թափ վիճակում գտնվելիս եւ այլ պատճառներով։ Բնականաբար ոչ, խնդիրը բոլորովին այլ է։ Երբ մենք ասում ենք բալային համակարգը ներդրվել է առանց խորքային ուսումնասիրության, առանց մասնագետների հետ պատշաճ քննարկումների, առանց ավտոմոբիլային ճանապարհ հասկացության գոնե 40%-ի ապահովման, առանց տարբերակելու կանոնավոր ուղևորափոխադրումներն իրականացնողներից պարզապես շարքային վարորդներին, մեզ պատասխանում են, որ մինչ այս պահը որևէ մեկը չի զրկվել վարորդական իրավունքից բալային համակարգի ներդրման արդյունքում։ Եվ միայն ամիսներ հետո մենք ունենանք հստակ վիճակագրություն և կարողանանք որոշակի այսպես արդյունքներ ունենալ։ Բայց այս դեպքում հարց է առաջանում. ինչի մեր նպատակը բալային համակարգը ներդնելով վարորդներին վարորդական իրավունքից զրկելն է, թե ոչ։ Եթե այդպես է, ապա առնվազն մեր և ձեր պատկերացումները այս համակարգի մասին խիստ տարբեր են։ Իսկ եթե այդպես չէ, ապա ձեր իսկ կողմից տրված վիճակագրությամբ, գործով օրենքով էլ, դուք կարողանում եք կարգի հրավիրել կարգազանց վարորդներին։ Ընդհուպ, տարեսկզբից մինչև այժմ, այս կարճ ժամանակահատվածում, վարորդական իրավունքից զրկելով 311 կարգազանց վարորդի։ Հիմա մեջ կոչը, հորդորը ձեզ հետևյալն է, վերանայել այս համակարգի արդյունավետությունը։ Այն դեպքում, երբ մենք որպես պետություն վարորդների համար չենք ապահովում մինիմալ ավտոմոբիլային ճանապարհ դրանց դասական իմաստով։ Երբ մենք բարձրաձայնում ենք այս խնդրի մասին, մեզ հակադարձում են, դե ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության պատգամավորները, կեսպես ժողովրդի ականջին հաճո հայտարարություններ եք անում։ Ես այս մեղադրանքներից խուսափելու համար կներկայացնեմ մեր խմբակցության կողմից արված ընդամենը տարեվերջին արված հարցադրումները մարզային ճանապարհների հետ կապված, որը ուղղել ենք բոլոր մարզպետարաններին։ Եվ առանց որևէ փոփոխությունների տարածի ուզում եմ մեջբերել մարզպետներից մեկի պատասխան գրությունից մի հատված, որը չի տարբերվում մյուս մարզպետների գրություններից։ Այսպես, խնդրի լուծումը միայն օրենսդրական կարգավորումներով շատ փոքր արդյունք կարող է տալ։ Անհրաժեշտ է հաշվի առնել Հանրապետությունում ավելացած և ավելացող տրանսպորտային միջոցների քանակը, շարժակազմի տեսակը։ Նախկինում կառուցված և մասամբ վերանորոգված ճանապարհները հաշվարկված չեն նման թողունակության և ծանրակաշ տրանսպորտային միջոցների համար։ Ճանապարհների մեծ մասը վերջին 20-ից 30 տարիների ընթացքում հիմնանորոգված կամ վերանորոգված չեն։ Անհրաժեշտ
հրաժեշտ են նոր ինժեներական լուծումներ, ճանապարհները միևնույն և տարբեր մակարդակներում հատելու, տրանսպորտային միջոցների կայանատեղերի, լուսացուցային համակարգերով, երթևեկության կարգավորման, մայթերի, ճանապարհների գիշերային լուսավորության, ճանապարհները ճանապարհային նշաններով, անվտանգության էլեմենտներով և գծանշմամբ կահավորելու ուղղությամբ, մարզային նշանակության ավտոճանապարհները չունեն ճանապարհային նշանների տարատեղման սխեմաներ։ Վերոնշյալ խնդիրները բազմիցս քննարկել ենք մարզպետարաններում, ներկայացվել են որոշակի առաջարկություններ, սակայն հաշվի առնելով ֆինանսական միջոցների սխությունը, խնդրին տրվել է մասնակի լուծումներ։ Կրկնում եմ, սա միայն մարզպետներից մեկի գրությունն է, որը մատնանշել է լուծման կարոտ բոլոր խնդիրները։ Եվ եթե, ես վստահաբար եմ ասում, եթե պատկան մարմինները բալային համակարգը ներդնելուց առաջ օբյեկտիվ վերլուծություն կատարեին, վստահաբար այսչափ հապճեպություն չէիք ցուցաբերի այս հարցում։ Հուսով եմ գոնե հիմա ականջալուր կլինեք ոլորտի մասնագետների, պատգամավորների և ինչու՞ չէ մարզպետարանների կողմից բարձրացվող խնդիրների մասին։ Շնորհակալ եմ։